Ախալքալաքում շարունակվում են մեդիա գրագիտության վարժանքները երիտասարդների համար։ Ծրագրի առաջին մասը իրականացվել է 2023 թվականին, երկրորդ մասը նույնպես ֆինանսավորվում է չեխական People in Need կազմակերպության կողմից։ Մեդիա գրագիտության ծրագրի շարունակությունն է, որը մենք սկսել ենք 2023 թվականին, եւ Ախալքալաքի մունիցիպալիտետում երկու կազմակերպություն է աշխատում այս ուղղությունով, սա տեղական ԼԱԿ-ն է, եւ մենք առաջ դեպի նոր հնարավորություններ կազմակերպությունը, եւ սա ուրեմն OVC մեթոդոլոգիան անցնելու մենք սովորեցրենք երեխաներին դեզինֆորմացիան ընդհանուր, ինչպես իրանք լինեն մեդիագրագետ եւ պաշտպանեն իրանց ուրեմն անձնական տվյալները եւ այլն, եւ ուներ իհարկե շարունակություն այս փոքրիկ ինիցիատիվաները իրականացնելու տեսքով։ Սա կարող ենք համարել, որ 2013 թվականի շարունակությունն է, եւ 24 թվականում ֆեստիվալների եւ տարբերելի ակտիվությունների ենք սպասում, ինչեւ որ ուրեմն էտապներից է բաղկացած տարբեր, հիմա այս փուլը հենց ինիցիատիվաների իրականացումն է։ Չեխորի օրգանիզացիա People in Need Չեխիի Սագարոսակմետա Սամինիստրոս Մխարդաճարի թախորցելեց մեդիա ցիգնիերების პროექტს Սամცხეჯავახეთის და ქვემოქართლის რეგიონებში. ჩვენი პროექტის მიზანია მედია ციგნიერების შესახებ ახალგაზრდების ცნობიერების სამაღლება. პროექტის პირველ ეტაპზე საშუალება ქონდა ახალგაზრდებისთვის გვეჩვენებინა დოკუმენტური ფილმები, რისი ჩვენები შემდეგაც იყო განხილვა, დისკუსია, საინტერესო საბარჯიშოები. პროექტის მეორე ეტაპზე უკვე დავიწყეთ ტრენინგები ახალგაზრდებთან ახალგაზრდული მედია ინიციატივების შემუშავების თემაზე. დღეს ვატარებთ ტრენინგს სწორედ ამ მიმართულებით, ასევე გვაქვს სესიები ფოტო ვიდეო გადაღებაზე და მნიშვნელოვანია, რომ ახალგაზრდებმა წარმოადგენ თავიანთი იდეები და სააპლიკაციო ფორმების საშუალებით გაგვიზიარონ მათი ინიციატივები. ამის შემდეგაც ისინი განიხილება საკანონმდებლო კომისიის მიერ და თითო ესე ვთქვათ ორგანიზაციიდან ორი ინიციატივა დაფინანსდება ჩვენი მხრიდან. Նախագծին մասնակցում են մոտ 30 ակտիվ երիտասարդներ 13-ից 18 տարեկան ախալքալաքից եւ մունիցիպալիտետի տարբեր գյուղերից։ Այսօրվա մեր ընդհանուր հանդիպմանը կարևորությունը երիտասարդներին համար ուզում եմ նշել այն է, որ նոր գիտելիքներ ստացան առաջի հեշտին, եւ ամենակարևորը, որ իրանք իրանց ստացած գիտելիքները կարող են օգտագործել իրականացնելով մեդիա ինիցիատիվաներ, ինչի համար որ հատկացված է հատուկ գումար մաքսիմում ինչև 1200 լարի, որպեսզի իրանք խմբով կարողանան օգտագործելով իրանց գիտելիքները իրականացնել ակտիվություններ, եւ մենք որպես մենտորներ կարողանանք հետևել այդ ամբողջ process-ին։ Նկարագրենք խնդիրը, որի վրա պատրաստվում եք աշխատել։ Ծրագրի մասնակիցները կարևորում են նման վարժանքները, քանի որ ժամանակակից կյանքում եւ համացանցում հաճախ հանդիպում են ապատեղեկատվության եւ անձնական տվյալների պաշտպանման խնդրին։ Քանի որ մենք ինքներս ազգային փոքրամասնության անդամներ ենք, ինձ թվում է, որ եկածված լինելը շատ հնարավորություններ է բացում մեր առաջ։ 7 հանդիպումներ ընթացքում դիտենք 7 կարճամետրաժ ֆիլմեր, որի ընթացքում սովորել ենք տարբեր դիզինֆորմացիան, սովորել ենք տրոլների տերմինի վերաբերյալ, ինչ որ ամեն ինչ վերաբերվում է դրա մասին, դիզինֆորմացիան տարբերել ճիշտ ինֆորմացիայից, ազգային փոքրամասնությունների հնարավորությունները։